Ոս խելիսուպլովիս միմարդ շուտին որիս չեմ դեկ ռուստավի որտան էկսկլուզիուր ինտերուշի ամերիկելի էկսպերտի Վլադիմեր Սոգորի դետա ուրատ մի մոյ խելավ սկյա գանաշի գամիտարեպուլ մովլենեպս դա ացխադեպսում պրեսա արիկո սատանդոտ Սակարթոլաշի միմ դինարը մովլենև ստպիլիշի վիզիտիտ մխոպի ամերիկելի եկսպերտի Վլադիմեր Սոկորի Հուստավի որդան եկսկլուզյուր ինտերվյուշի ապասեպս, պոլիտոլոգի շվիդի նոյմբրիս մովլենև զեսավոբարս կացիլեպիտ Սակարթոլոս խելի սուպլեպիս կրիտիկա դասավլետիս պխրդյան ուսամ արդլո իղո։ Սամգանի գամոցեմ էպիս ժուրնալիստ էպ մարիալուրա դարիցոտնեն ռախտեպոտա Սակարթոլոշի, ան ռավուծղոդած ին շվիդի նոյմբրիս մովլինեպս։ Ամերիկելի պոլիտոլոգի բադրի պատարկացիշուրիս պոլիտիկուր ամբիցիևզի ամախուլեպս խուրատղեպս տտելու կոմպանիս պակտորեպս է ծավուբրոպս։ Արաջան սախի ծինադադեպ է մի մաչորիս բադրի պատարկացի շուլի չէ թավազեպա Սակարթոլոս աթնացիլատ դա ոպիսատա սա պրեզինենտո ինստիտութիս գաղուկմը բիշե սախեպ արշեից լեպա մոտիոտ է սերիոզուլի պոլիտիկոսիս գատ։ Հատյան խվելա էտիկա ռոմլսած ծիվիլիզեպուլի մեդիիս խվելած արմոմատգենելի իծավս։ Իմեդի ասի արիք ձեղոդա, մագրամ մի մաչնիարոմ տելի արխի ունդագայի խսնաս։ Ամերիկելի պոլիտոլոգի օպոզիցիաս 4 կատեգորիա տխոպս, իսեր չեմ տխովաշի լիդերևց 90-տի ենց, լեպստա խելի սուպլեպաշի խոպնիս պերիոտ ծախսենևց, նածած պրորուսուլ սուզոդևց, նածած կերջչևևց ածլևց. Արսեպովս կիտևերթի կատեգորիա ախալի մեմարջույն է էպիսադամ ռեծոյլ էպիս ախիտ, մատ նամդույլատ ացուխեպ, ծակ ուտարիք ուեղմիս բետի, մագրամ դղես նեգատի ուր ձալեպտան աղմոչնդնեն։ Չե մի ացրիտ մատ մի մարդ ուլեպա ունդա շեցուալ ունդա դատգնեն նի պոլիտիկոստամ խարես, ռոմ լեպիտ սակ ուտարիք ուեղնիս էրդգուլնի արիան։ Վլադիմեր Սոկորի Սակարթոլոս ՆԱՏՕ-ի գածավրիանեպիս պերսպեկտիվաս մխոլոտ օրի ուպիրատեսոբիս շեմտխովաշի խեդավս։ Սակարթոլո էներգո ռեսուրսեպիս տրանզից ախործի էլեպս, ասավեց արմուատգենց տրանզիտուլ գզած Սամխեդրու աղջորույլոբիս գասատանա չուա ազիասադա ավղանեչի, գարդա ամիսա ակտի ուրադ մոնացիլիովս նատո Սամշիդոբո միսի էպշի տա իմ է դիարում Սաուբրիս դասասրուս Վլադիմեր Սոկորմա մուախլոյբուլ սա պրեզիդենտու արջերնեպսեցի Սաուբրա տա գանած խադարոմ ես արջերնեպի շեիզ լեպա արիղոս ռուլ խոպիլի, մագրամ այուցիլ է բլադունդա իղոս տավիս ու պալի դա սամարդլիանի։ My criterion for judging Georgian elections, to be free and fair,